Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, պատերազմը թևակոխել է վճռական փուլ, թշնամին արդեն Ստեփանակերտի մատույցներում է։ Կարելի է ասել, որ նրան հաջողվում է գրավել Արցախը։ Իհարկե ոչ, պարզապես պատերազմի բնույթն է փոխվել։ Ցանկացած իրավիճակում, անկախ նրանից թշնամին շուշիում է թե Թալիշում, մեր խնդիրը մեկն է՝ չթուլանալ, զգոնությունը չկորցնել։ Եթե մենք թուլացանք, Արցախը կկորցնենք։ Էնպես որ պետք չէ կենտրոնանալ ռազմաճակատում ժամ առ ժամ փոփոխվող իրավիճակի վրա և պետք է զերծ մնանք բոլոր տեսակի սադրանքներից։ Ալիև Էրդողան տանդեմի գլխավոր նպատակը թիկունքում մեր ոգին կոտրելն է։ Հակառակ պարագայում նրանք լավ գիտեն, որ հայոց հաղթական բանակին հնարավոր չէ ծնկի բերել անկախ ժամանակավոր հաջողություններից։ Դուք դիտում եք Իմպուլս վերլուծականը, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Աղավարում կզրուցենք քաղաքագետ, տնտեսագետ Հրանտ Միքայելյանի հետ։ Բարոյ ձեզ, պարոն Միքայելյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարոյ ձեզ, շնորհակալություն հրավերին։ Պարոն Միքայելյան, արդեն պաշտոնապես հայտարարվեց, Արցախի նախագահի խոսնակը հայտարարել է, որ Շուշին դուրս է գտնվում մեր վերահսկողությունից։ Ինչ է սա նշանակում, որը պետք է լինի մեր հաջորդ քայլը։ Ես կասեի այդպես. Իհարկե չպետք է խոճապի մատնվենք։ Նույն ժամանակ սա նշանակում է շատ լուրջ սիգնալ. Արցախը օգնության կարիք ունի։ Հիմա մենք պետք է հասկանանք, ինչ օգնություն կարող ենք տրամադրել։ Իհարկե, այստեղ խոսք է գնում համապետական գործողությունների մասին։ Եթե ինչ-որ մեկը առանձին խողովակներ ունի, ևս պետք է աջակցի։ Բայց նաև պետական միջամտության կարիք կա։ Ամբողջ դիվանագիտական, քաղաքական և բոլոր խողովակներով պետք է ուժեր հավաքվի։ Նաև փորձագիտական։ Փորձագիտական, իհարկե, և նաև բոլոր մարդիկ, ովքեր իհարկե նախկինում նաև և հիմա ունեն հնարավորություններ։ Եթե մենք ունենք Հայաստանում զորքեր, ես հիմա այդ ամեն ինչը ամբողջությամբ իհարկե չեմ տիրապետում, բայց ես ուղղակի ասում եմ, որ բոլոր ռեսուրսները, որոնք կան, պետք է մոբիլիզացնել և պետք է գործի դնել, որովհետև անշուշտ սա նշանակում է, որ սպասելու ժամանակը անցել է և պետք է գործել։ Հասկանալի է, պարոն Միքայելյան, այնուամենայնիվ ասել, որ մենք ջանքեր չենք գործադրում, զորք ենք խնայում կամ լավ չենք կռվում, դա բնականաբար այդպես չէ։ Հնարավորինս հայկական բանակը պայքարում է թշնամու դեմ և ամեն գնով պաշտպանում է Արցախը։ Սակայն դուք ինչ նկատի ունեք ասելով դիվանագիտական ջանքերը։ Արդյոք կան հնարավորություններ այս պահին դիվանագիտական գործընթացների համար։ Ես բանակի գործողությունները չքննարկեմ, որովհետև իմ կարծիքով ստեղ երևի պաշտպանության նախարարությունը պետք է խոսի։ Կան հնարավորություններ, չկան, ես ուղղակի ասում եմ, որ եթե կան, անշուշտ պետք է օգտագործվեն բոլոր ռեսուրսները, հա, այսինքն Հայաստանի Հանրապետության բանակի մասին է խոսքը, ոչ թե ՊԲ։ Հիմա ինչ վերաբերվում է դիվանագիտական խողովակներին, ապա ես կուզեի տեսնել ավելի արդյունավետ, ավելի կոնստրուկտիվ և ակտիվ դիալոգը, օրինակ, Թեհրանի հետ, անշուշտ Մոսկվայի հետ։ Իհարկե, ուրիշ երկրները կան, մենք ունենք հնարավորություններ ուրիշ երկրների հետ խոսալ, բայց հրատապը այս երկու ուղղություններն են։ Եվ այս պիսով մենք պետք է ուսումնասիրենք մեր ամբողջ նորմատիվային բազան, մենք պետք է մեր իրավիճակը վերլուծենք և առաջադրանքը ստեղծենք և այդ երկրներին որոշակի բան առաջարկենք, այսինքն առաջարկենք, որ մեր հաղթանակի դեպքում նրանք ինչ են շահում, Ադրբեջանի ակտիվության դեպքում նրանց համար ինչ հետևանքներ են, և այդ ամենի շուրջ դիալոգը պետք է շատ ակտիվ լինի։ Հետո մենք պետք է հասկանանք, մեզ ինչ է պետք, հարկավոր, հա, այսինքն մեր խնդրանքը ոչ թե կոնսուլտացիաների մակարդակով, այլ արդեն պատրաստի պետք է ներկայացվի, հաստատեղտավորված, այո, և այդ ամեն ինչը պետք է շատ ակտիվ և արագ անել, բայց նույնիսկ եթե ինչ-որ մի տեղ ինչ-որ մի բանը չի ստացում, չպետք է ջանքեր խնայել, պետք է էլի շարունակել աշխատել, պետք է բոլոր մարդկանց, ովքեր այս երկու ուղղությունով ունեն հնարավորություն խոսալու,
կապերունեն եւ այլն, պետք է իրանց բոլորին գործի դնել, որպեսզի այդ հնարավորությունները օգտագործվեն։ Եվ ընդհանրապես բոլոր հնարավորությունները պետք է հիմա պետությունը ներքաշի, ներգրավի այդ գործողությունների մեջ, փորձագիտական անշուշտ, նաեւ ռազմական եւ աշխատի այդ ուղությամբ։ Հասկալի է, եթե դուք նշում եք երկու ուղություն, սակայն Վերջին շրջանում այս տաղավարում մեր քննարկումները հիմնականում ծավալվել են մի ուղղության, շուրջ խոսքը Ռուսաստանի Դաշնության մասին է։ Ռուսաստանի Դաշնությունը դեռ կանրադառնանք, դուք նշեցիք Թեհրանի մասին, այսինքն Իրանի հետ մենք ունենք դեռևս երկխոսության եզրեր։ Մենք տեսանք, որ Իրանը առաջարկեց կարգավորման իր տարբերակը, քննարկումներ ունեցավ բոլոր կողմերի հետ, սակայն տպավորությունը, որ դա չի ընդունվել, այլ ինչ պետք է մենք բանակցենք Իրանի հետ։ Անշուշտ ունենք եզրեր, տեսեք, Իրանը Իհարկե կան ավելի կոնկրետ մասնագետներ, իրանագետներ, որոնք գուցե էլ ավելի մասնագիտացված պատասխան տան, ես որպես քաղաքագետ ասեմ հետևյալը։ Իրանը իր առաջարկը արել է, որը կողմերը չեն ընդունել, միջնորդները չեն ընդունել։ Բայց նաև մենք պետք է մեր առաջարկը ձևակերպենք եւ Իրանի հետ ուղի նաև դիալոգի մեջ մտնենք։ Այսինքն մենք պետք է Իրանի հետ դիալոգի մեջ մտնենք։ Իրանը առաջարկել է բոլորին, իսկ հայ-իրանական խողովակներով աշխատանքը իմ կարծիքով դեռ հնարավորություններ կան, որպեսզի այդտեղ ավելի կոնստրուկտիվ դիալոգ լինի։ Իրանը օրինակ հոկտեմբերի 18-ից հանել է էմբարգոն զենքի վաճառքի վրա, այսինքն գուցե կան հնարավորություն Իրանից դրոններ գնելու, պայմանական եմ ասում, բայց իմ կարծիքով Իրանի ուղությամբ էլի կարելի է աշխատել եւ ոչ թե ընդհանուր դաշտում, այլ ուղիղ դիալոգի մեջ։ Հասկանալի է, Ռուսաստանի հետ կապված, պարոն Միքայելյան, ինչ չի արվում, երկրի ղեկավարի մակարդակով պաշտոնական դիմում է հղվել Վլադիմիր Պուտինին, արձագանքը մենք բոլորս տեսնում ենք, ինչ պետք է մենք անենք ավելին և ինչ ակնկալենք ավելին, քան արվել է Ռուսաստանի կողմից։ Եկեք այսպես ասեմ, արդյոք Ռուսաստանը ունի հնարավորություններ այս դաշտում որոշ բաներ փոխելու։ Իհարկե։ Ահա, արդյոք Ռուսաստանի շահերից է, որ Ադրբեջանը հաղթի եւ Թուրքիան Կասպից ծովում ամրապնդվի։ Ոչ։ Այսինքն մենք Ռուսաստանի հետ ունենք հնարավորություններ։ Հիմա արդյոք օգտագործվել են։ Ես այսպես ասեմ, կան որոշակի սահմանապակումներ, որոնք ինձ չեն թույլ տալիս, որպեսզի դա ես ամբողջությամբ քննարկեմ, բայց ես գտնում եմ, որ դեռ կան հնարավորություններ եւս բավականին մեծ, եւ եթե նույնիսկ մենք դա չենք տեսնում, պետք է փորձել, որովհետեւ 92 թվականին մենք բավականին նման վիճակում էինք գտնվում, եւ վերջում պարզվեց, որ բազմաթիվ հայեր կան օրինակ խորհրդային բանակում, որոնք եկել են եւ կառուցել են հայոց բանակը, և հիմա այդ մարդկանց զգալի մասը գործից դուրս է։ Բազմաթիվ հայեր կան, որոնք կարողացել են տարբեր Ռուսաստանի պաշտոնյաների այդ թվում բարձագույն մակարդակով կապեր սահմանել, որը էլի կարելի է անել։ Այսինքն մենք կարող ենք հիմա 92 թվի դասերը քաղել և փորձել դա օգտագործել, որովհետև եթե մեր շահերը Ռուսաստանի շահերի հետ համընկնում են սկզբունքայինորեն, ապա ստեղ արդեն մենք գնում ենք արդեն մանրամասների հետևից, եւ այդ մանրամասները իհարկե շատ մանրակրկիտ աշխատանքի կարիք ունի այստեղ, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք։ Իսկ ինչ վերաբերում է նամակին, ապա ես կասեի այդպես. Մենք ունենք բավականին լայն նորմատիվային բազան, որը ոչ միայն 97 թվի համաձայնագիրը ներառում, բացի այդ մենք ունենք, եթե մենք ձևակերպում ենք խնդիր, մենք ունենք կարիք ոչ միայն կոնսուլտացիաների, այլ ընդհանրապես ոչ թե կոնսուլտացիաների, այլ ավելի կոնկրետ գործողությունների, եւ այդ գործողությունները մենք արդեն պետք է մեր մեջ հասկանանք, թե ինչ ենք ուզում։ Բացի այդ, մենք պետք է խնդիրը ձևակերպենք, ինչու Ռուսաստանը պետք է միջամտի, այսինքն կոնկրետ ինչ սպառնալիք կա Հայաստանի անվտանգությանը, ներկայացնենք, որպեսզի Ռուսաստանը արդեն գնահատի կարիք ունի միջամտելու, թե չէ, եւ բազմաթիվ բաներ, որը իմ կարծիքով պետք է փորձել այն լեզվով խոսել Ռուսաստանի հետ, որը ավելի ընկալելի է, հասկանալի է, և ավելի ստույգ է, և որպեսի որևէ կա
հասկաց չի լինի, որ ասենք Հայաստանը ազնիվ և ամբողջությամբ ներառված է այս աշխատանքի մեջ։ Եվ նաև մի բան ավելացնեմ Ռուսաստանի ուղությամբ։ Մենք մեր նորմատիվային բազայի, մենք ռազմավարական դաշնակիցներն ենք։ Եվ իմ կարծիքով սա պետք է շեշտել, որովհետև շատ դեպքերում մենք լսում ենք ռազմավարական գործընկեր, որը լրիվ ուրիշ կարգավիճակ է, և նաև չի ենթադրում Ռուսաստանի միջամտությունը։ Ռազմավարական գործընկեր Ռուսաստանի համար Ադրբեջանն է, եթե չեմ սխալվում։ Այո, դրա համար ես ասում եմ, տարբեր հարցազրույցներում և հայտարարություններում մենք շատ հաճախ լսում ենք, որ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է, ես ուզում եմ մենք հասկանանք, հիմա եթե Ռուսաստանը գործընկերն է, ապա այո, Հայաստանի ու Ադրբեջանի կարգավիճակ կլինի, եթե Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակից է, ուրեմն արդեն Ռուսաստանը ստեղ շատ ավելի շատ անելիք ունի։ Ռուսաստանը չի հրաժարվում իր պարտավորություններից, պարոն Միքայելյան, Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարել է, որ եթե Հայաստանի սահմաններին կլինի որևէ սպառնալիք, այսինքն, երբ որ մարտական գործողությունները կտեղափոխվեն Հայաստանի տարածք, Ռուսաստանը իր պարտավորությունները կկատարի։ Եվ Նիկոլ Փաշինյանի նամակին ի պատասխան, իհարկե արտաքին գործերի նախարարի խոսնակի մակարդակով, այդ նույնը կարելի է ասել կրկնվեց։ Դե տեսեք, կա ֆորմալ հատված և կա ոչ ֆորմալ հատված։ Օրինակ, երբ որ Թուրքիան միջամտեց Սիրիայի հյուսիս, այդտեղ իրանք խոսում էին ինչ-որ սուլտաններից մեկի մասին, ինչ-որ պատմության մասին, տեղացի ժողովուրդների մասին, Հալեպի մասին, մի խոսքով տարբեր արգումենտները, որոնք մեջ բերվում էին, դրանք իրավական չէին։ Իհարկե, ստեղ Ռուսաստանը իրավական տեսանկյունից միջամտելու հնարավորություն չունի, բայց Ռուսաստանում շատ լավ հասկանում են, որ Արցախ ու Հայաստանը դա մի անվտանգային գոտին է, այսինքն այդ անվտանգային գոտին ինքը բաժանում չունի, ինչպես նաև մենք գիտենք նաև մշակութային, տնտեսական և այլ եղանակներով, հա, բացի այդ Ռուսաստանում գիտակցում են, որ Ռուսաստանի Դաշնության անվտանգությունը խոցված է այդտեղ, բայց մենք պետք է ձևակերպենք առաջարկը, խնդիրը և կարողանանք արդյունավետ երկխոսությունը սահմանենք։ Ես գտնում եմ, որ մենք դեր այդ առումով ունենք անելիքներ և այդ հնարավորությունները կա, և ես համոզված եմ, որ ինչ-որ աստիճանով օգտագործում է, բայց ես համոզված եմ, որ դեր էլի հնարավորություններ կա։ Պարզ հարց է առաջանում պարոն Միքայելյան հանրության մոտ, այսինքն ինչ է ստացվում, Հայաստանը պետք է Ռուսաստանին սովորեցնի իր շահերը, հիշեցնի իր շահերի մասին, Ռուսաստանը չի հասկանում արդյոք, որ իր ազդեցությունը վտանգված է։ Այո, ասեմ ինչու, իհարկե սա տարօրինակ է հնչում, բայց ինչու, ինչ շահ կարող է ունենա Ռուսաստանը Հայաստանում, ինչ շահ Ռուսաստանը ունի տարածաշրջանում, Ռուսաստանում իհարկե հասկանում են, բայց ինչ շահ ունի Ռուսաստանը Հայաստանում, օրինակ, եթե Հայաստանը, ենթադրենք, եթե Հայաստանը հայոց բանակը հաղթում է, ինչ է տեղի ունենում դրանից հետո, Հայաստանը ու Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցներն են, թե ռազմավարական գործընկեր, սա շատ կարևոր հարց է, այսինքն Ռուսաստանի շահերը Հայաստանում և այս տարածաշրջանում ինչպես ներկայացված են լինելու այս մեր հաղթանակից հետո, այս սրամասին Ռուսաստանը պետք է իմանա, և սրամասին Ռուսաստանը ոչ ոքից չի կարող իմանալ, բացի մեզանից, այսինքն ստեղ մենք կարող ենք իրենց բացատրել, բացի այդ մենք պետք է կարողանանք բացատրել Ռուսաստանին, թե ինչ ընդհանրապես մեր հարաբերությունների հերանկար կա, այսինքն մենք իհարկե մեր կողմի վրա ենք բացատրում, որպեսզի իրանք արդեն իրանց կողմի վրա գնահատեն մեր արգումենտները և կարողանան պատասխան տալ, կարողանան իրանց գործելաոճը ձևակերպեն և այլն, բայց այն ինչ հնարավոր է, որ հայկական կողմը անի, պետք է արվի, որպեսզի մենք հետո կարողանանք հասկանալ, որ մենք գործ ունենք հենց Ռուսաստանի դիրքորոշման հետ, այլ ոչ թե Ռուսաստանի դիրքորոշման հետ, որը գոյացվել է օրինակ Ադրբեջանի, Թուրքիայի տեղեկատվական հոսքերի վրա, որտեղ հայկական տեղեկատվական հոսքը դեպի Կրեմլ, դեպի Ռուսաստանի տեղեկատվական դաշտ շատ ավելի պասիվ էր, ենթադրենք։ Հայաստանի երկխոսությունը Ռուսաստանի
հետ կհաջողվի, թե չի հաջողվի, դա կարևոր հարցն է, բայց դա մի կողմ, Ադրբեջանի եւ Թուրքիայի երկխոսությունը Ռուսաստանի հետ ըստ ձեզ որոշակի արդյունքներ տվել է։ Ստեղ ես կարծում եմ, որ Ռուսաստանում շատ առումներով այս պատերազմը չեր կանխատեսում այն իմաստով, ինչպես որ այն ընթանում է, որովհետև Ռուսաստանում չէին ակնկալում, որ սա կլինի ոչ թե հայ-ադրբեջանական պատերազմ, որի դեպքում, օրինակ, այս մենք Շուշիի մասին ընդհանրապես չենք էլ խոսալու, հա, հավանաբար ամեն ինչը կլներ նույն վայրերում, որտեղ պատերազմը սկսվել է, բայց ինչպես ապրիլյան քառորիա պատերազմի օրինակ, հա, օրինակ, այլ սա արդեն հայ-թուրքական պատերազմ է, եւ բայց սա նաեւ մեզ համար շատ կարեւոր է հասկանալու համար, եթե սա հայ-թուրքական պատերազմ է շատ ակտիվ ԱԱԲ-կիչների մասնակցությամբ եւ ուրիշ ինչ որ սենց երկրների որոշակի աջակցությամբ, հա, թեկուզ դիվանագիտական եւ ոչ միայն դիվանագիտական, ապա մենք պետք է հասկանանք, որ մենք մեր ռեսուրսներով այդքան ուժին չենք կարող դիմադրել, մեզ պետք է դաշնակիցներ, ինչքան հնարավոր է շատ։ Օրինակ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ որ կղզում օպերացիա են իրականացնում, այդտեղ այդ օպերացիայում մասնակցում է 60-70 երկիր, այսինքն եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ունեն ինչքան հնարավոր է լայն աջակցության կարիք, ապա Հայաստանը անշուշտ ունի, եւ այսպիսով մենք պետք է հույս դնենք ոչ միայն մեր վրա անշուշտ, եւ ոչ միայն հերոսության վրա, որը ընդհանրապես ի սկզբանե սխալ էր, որովհետև հերոսության վրա հույս դնելը դա նշանակում է այդ ամեն ինչը դնել զինվորների ուսերին, իսկ որտեղ է պետությունը, դիվանագիտությունը, եւ ինչ մենք կարող ենք, ինչ հնարավորություններ կա, որը չի օգտագործում, արդյոք ոչ ոք չկա այս աշխարհում, ում շահերը ամբողջությամբ համընկնում են Հայաստանի հետ։ Դե կարծեք թե Ռուսաստանի դաշտությունը վառ օրինակ է։ Լավ, Եգիպտոսը օրինակ ունի շահեր, ունի Հունաստանը, եկեք փորձենք տեսնել, թե ինչ հնարավոր է անել, բայց ոչ թե այդ Գերմանիայում, Ժնևայում եւ ԱՄՆ-ում այդ մեր հարցերի պատասխանը չկա, այսպես ասեմ։ Հասկանալի է, Պարոն Միքայելյան, հիմա Ադրբեջանը վայելում է Թուրքիայի լիակատար աջակցությունը եւ Թուրքիան հակամարտության կողմ է, նախ սա միջազգայինորեն ճանաչված փաստ դուք համարում եք այս պայդրությամբ։ Ես համարում եմ, որ այո, իհարկե, որովհետեւ նախ Էրդողանը ինքն է հայտարարել, ի դեպ, այս տարվա փետրվարին Էրդողանը ասել է, որ Արցախյան խնդիրը դա նույնքան Թուրքիայի խնդիրը, ինչքան Ադրբեջանի, այսինքն դեռ փետրվարին 2020 թվականի դեռ մինչև կորոնավիրուսային համավարակ Թուրքիան հայտարել է, որ նա կողմ է այս հակամարտությանը, եւ որոշակի շրջանակներում փորձագիտական միջազգային դա արդեն այդ ժամանակ ընկալվեց, բացի այդ իհարկե հիմա սեպտեմբերի 27-ից սկսած անընդհատ դրա մասին խոսում է ինքը Էրդողանը, եւ այդ փաստը Թուրքիայի ակտիվ միջամտության հերքում է միայն Ադրբեջանը, նույնիսկ Թուրքիան չի հերքում, հակառակը, Թուրքիան ակտիվորեն դա ամրապնդում է եւ ասում է, այո, մենք մասնակցում ենք, մենք գործում ենք եւ այլն։ Այսպիսով, այո, դա եւ փորձագիտական դաշտում, եւ միջազգային մամուլում մենք դա տեսնում ենք, եւ նաեւ միջազգային քաղաքական հայտարարություններում, եւ ԱՄՆ-ի կողմից, եւ Ռուսաստանի կողմից, եւ ուրիշ երկրների կողմից, օրինակ Նարիշկինը քիչ առաջ ասաց, որ մենք տեսնում ենք Թուրքիայի հետախուզության ակտիվ աշխատանք, օրինակ Ղարաբաղյան հակամարտությունում, իսկ Պոմպեոն, եթե չեմ սխալվում, ասում էր, որ Էրդողանը այդտեղ ակտիվ մասնակցում է, եւ այն այսպիսով, այո, իհարկե։ Պարոն Միքայելյան, դուք կանխատեսում եք ինչ որ X պահ, երբ որ Թուրքիան կդադարի աջակցել Ադրբեջանին, կռվել Արցախում, ոչ թե աջակցել Ադրբեջանին։ Դա հնարավոր է ինչ որ պահի։ Այս պահի դրությամբ դեռ ես այդ հնարավորությունը չեմ տեսնում, ես տեսնում եմ ավելի ուրիշ հնարավորություն մեզ համար, մեզ պետք է Թուրքիայի ազդեցությունը կոմպենսացվի, մենք չենք կարող Թուրքիայի ազդեցությունը չեզոքացնել, հա, այսինքն մենք կարող ենք կոմպենսացնել, այսինքն մենք պետք է ստանանք համարժեք աջակցություն ուրիշ երկրներից, որը ավելի մեծ է լինելու կամ հավասար է լինելու այն աջակցությանը, որը ստանում է Ադրբեջանը Թուրքիայից,
Եվ դրա հնարավորությունները պետք է ուսումնասիրել եւ պետք է ակտիվ գործել, համենայն դեպս ժամանակը չպետք է կորցնել։ Ես նկատի ունեմ, նաեւ կներեք, ես նաեւ նկատի ունեմ այն առումով, որ այս ընթացքում երկար շարունակվող պատերազմի ընթացքում ի վերջո նրանց ցանկությունը բլիցկրիգն էր, որը չստացվեց։ Այս ընթացքում նրանք կորցրել են բազմաթիվ զինատեսակներ, մարդկային կորուստներ եւ առելի մեծ վնասներ է հասցվել թշնամուն եւ Ադրբեջանին եւ Թուրքիային։ Բնականաբար Թուրքիան անմասն չի մնացել այդ կորուստներից։ Եթե հաշվի առնենք, որ Թուրքիայում կա տնտեսական խորը ճգնաժամ, հնարավոր է նաեւ այն նախորդ իմ հարցը նաեւ դրան էր վերաբերում, ինչ որ X պայ Թուրքիան հասկանա, որ ինքը այլևս ի վիճակի չէ այդ աջակցությունը տրամադրել, եթե հաշվի առնենք, որ սա միակ հակամարտության գոտին չէ, որտեղ Թուրքիան ներգրավված է։ Տեսեք, ուրեմն շատ հաճախ Հայաստանում համարվում է, որ այդ Թուրքիայի ակտիվ մասնակցությունը տարբեր հակամարտության գոտիներում, լինի դա Կիպրոս, Լիբիա, Սիրիա կամ արդեն հիմա Արցախը, Թուրքիայի ուժերը, այսպես ասած, բաժանում է։ Բայց եկեք նախ դիտարկենք, որ գործիքներով է Թուրքիան դա անում։ Առաջինը դա սիրիացի վարձկաններն են, այսինքն Թուրքիան այստեղ ժողովրդագրական կորուստները չի ունենում։ Առաջինը, երկրորդը որոշակի տեխնիկայի առումով, այո, այստեղ իհարկե որոշակի կորուստներ կան, բայց նույն ժամանակ պետք է հիշել, որ Թուրքիայի ռազմարդյունաբերական կոմպլեքսն է աշխատում եւ այսպիսով Թուրքիան որոշակի կորուստներ ունենում, բայց ամեն դեպքում դա իր սեփական արտադրությունն է։ Բացի այդ, տնտեսական իմաստով Լիբիա Թուրքիան մտել է եւ հիմա Լիբիայից 9 անգամ աճել է դեպի Թուրքիա ներմուծում եւ դա նավթն է, որը էլ ավելի էժան գներով է Թուրքիան ստանում արդեն Լիբիայից, քան միջազգային շուկայից։ Այսինքն Թուրքիան շատ դեպքերում այս պատերազմների վրա փող է աշխատում։ Նույնիսկ չեմ բացառում, որ ստեղ, որովհետև Ադրբեջանը գուցե Թուրքիային ինչ-որ համարժեք ֆինանսական աջակցություն է տրամադրում այս իմաստով։ Եվ ես դա չգիտեմ, բայց ենթադրում եմ, որովհետև Էրդողանը նաև դա միշտ հաշվի առնում, որպեսզի այս պատերազմերում արդյունք ստանա։ Այսինքն Թուրքիային հանել խաղից կարելի է միայն դրսի ճնշմամբ։ Այս այդ հարցը ուզում էի տալ ձեզ, պարոն Միքայելյան, մենք փաստորեն մեր կողմից որոշակի պատժամիջոց կիրառեցինք Թուրքիայի նկատմամբ, արգելելով թուրքական ապրանքների ներմուծումը Հայաստան։ Նախ հետարքիրը սա ինչ վնաս կարող է հասցնել Թուրքիայի պես առելի տնտեսություն ունեցող երկրին, և սա կարող է արդյոք վարակիչ լինել այլ երկրների համար, որտեղ բնականաբար ակնկալվում է հենց գերտերությունների կողմից պատժամիջոցներ, որովհետև առանց այդ գերտերությունների պատժամիջոցների դժվար թե Թուրքիան սթափվի։ Հիմնական ուղղությունը, որտեղից կարելի է ազդել Թուրքիայի տնտեսության վրա, դա Եվրոպական միությունն է, որովհետև Եվրոպական միության հետ Թուրքիան ունի ազատ տնտեսական գոտի և այդտեղ արտահանում է իր ապրանքների զգալի մասը և այդտեղից է զգալի առումով փող աշխատում, և նաև ավելացնելով այն հանգամանքը, որ կորոնավիրուսի պատճառով տուրիստական սեզոնը այդտեղ տապալվել է, իհարկե Թուրքիայի տնտեսությունը կարող է շատ ավելի մեծ ռիսկերի տակ կանգնի, եթե Եվրոպական միության կողմից ემբարգո սահմանվի կամ սեկտորալ պատժամիջոցները։ Սակայն այստեղ խնդիր կա։ Առաջին խնդիրը այն է, որ այդ պատժամիջոցները դեռ չեն կիրառվում, և Եվրոպական միությունում կա, ինչքան ես տեղյակ եմ, 5 երկիր, որոնք դեմ են այս պատժամիջոցներին։ Դրանք են Հունգարիան, Իտալիան, Իսպանիան, Գերմանիան և, եթե ես չեմ սխալվում, Մալտան։ Այսպիսով մենք ունենք բավականին մեծ երկրներ, որոնք դեմ են այս պատժամիջոցների։ Դա եղել է այն ժամանակ, երբ որ այդ պատժամիջոցների լոբինգը անում էր Հունաստանը։ Հիմա, երբ որ Ֆրանսիան է անելու, դա գուցե ավելի մեծ հնարավորություններ կլինեն։ Բայց ես հիշեցնեմ, որ Հայաստանի պատժամիջոցները կամ ემբարգոն Թուրքիայի թուրքական ապրանքների վրա գործելու է դեկտեմբերի 31-ից։ Իսկ եթե Եվրամիությունը դա ընդունի, դա գուցե կես տարուց սկսի գործել կամ էլ ավելի շատ։ Էլ չասած, որ Եվրամիության պատժամիջոցները նույնիսկ ընդունելու դեպքում կլինեն ավելի շատ քաղաքական գործիչների դեմ, այլ ոչ թե տնտեսության դեմ։ Այսպիսով, ստեղ այս մակարդակով ես դեռ չեմ ակնկալում խնդրի լուծումը։ Իհարկե, եթե շատ լուրջ ճնշում կլինի ՆԱՏՕ-ի անդամներից, որոնք ենթադրենք կհայտարեն, որ ամբողջ ՆԱՏՕ-ի
ենթակառուցվածքները դուրս են գալիս Թուրքիայի տարածքից, որը բավականին մեծ է, ենթակառուցվածքների այդ ցանկը բավականին շատ թվով բազաներ կան կամ ինչ-որ առանձին օբյեկտներ, եթե այդպես հայտարվի, եթե հայտարվի կտրականապես, որ դա անընդունելի է եւ որ Թուրքիան կամ սկսվի գործընթաց Թուրքիային ՆԱՏՕ-ից հանելու, ապա մենք կտեսնենք, որ ճնշումը բավականին լրջացել է։ Այսինքն ճնշումները պետք է լինեն նախ եւ առաջ քաղաքական, հետո տնտեսապես։ Տնտեսական, այո, ճնշումը ինքը այդքան արագ չի գործում։ Հիշեցնեմ, որ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ տնտեսական պատժամիջոցները գործում են 1979 թվականից եւ չկարողացել են դրանով փոխել Իրանի կուրսը արտաքին քաղաքական։ Այսպիսով, եթե երբ որ Թուրքիան եւ Ադրբեջանը այդ ագրեսիան պլանավորում են եւ սկսում են այդ ձեր նշված ռիսկերը տնտեսական ռազմական կուրսները նաեւ մարդկային կուրսները հաշվարկում են, այսինքն դա հաշվի էր առնվում եւ դա ներառված է այս պատերազմի գնի մեջ եւ դա իրենց համար ընդունելի կորուստներն են։ Շնորհակալություն այդ արկիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին, նաեւ վաղը առողջ եղեք եւ անվտանգ, հաջողություն։